Տիկին Վարդիկի սիրտը վատացել է, ասում է այս անգամ երևի ուրախությունից։ Երկու տարի որդուն չէր տեսել, այս ամանորին տղան այցելել է ծնողներին։ Նրա մեկնելուց հետո, սակայն, հույզերի տարափին չի դիմացել։ Առաջինը հասել է շտապօգնությունը, հետո երբ ոտքի է կանգնել, շտապել է սիրահայ իր բժշկի մոտ։ Սրսկեցին ինձի մեկադասեղերին, ճնշումիս համար նայցան, բայց ինձ պետք է նման ստուգվես արդեն, նորմալ չեք ու վիճակը։ Հայրենիք եկած սիրահայերին պետությունն աջակցում է ինչով կարող է, շատ հարցերում էլ ինքնակազմակերպվում են։ Մայրաքաղաքի կենտրոնում հալեպի շուկա են ստեղծել, գարնանից այն ավելի մեծ թափով կգործի։ Պարոն Վահրամն այստեղ աշխատում է արդեն շուրջ 2 տարի։ Սիրահայերը իրանաչեն մեր ժաշերը, բայց հայաստանցի տեղ մի քիչ ժամանակ ուզում է։ Տեղ ավելի մեծ երելին է, անշուշտ ավելի լավ է, բայց թողի հայումա էսի լավը։ Մեկ այլ վառ օրինակ էլ այս անվճար գործող պոլիկլինիկան է։ Երևան տեղափոխված սիրահայ բժիշկներն այստեղ արդեն երկար ժամանակ կոնսուլտացիաներ են անցկացնում, իսկ այսօր արդեն Հայկական բարեգործական ընդհանուր միության ջանքերով ձեռք է բերվել անհրաժեշտ բուժտեխնիկան։ Լիցենզիան ստանան, կսկսեն կանոնավոր աշխատել։ Պատրաստեցի այստեղի թղերը, ինչ անունով են։ Համեմատեցան շուտ այստեղ գա իմ մոտս, ցանգերը պատրաստել են բոլորը։ Փերում են ռոբեական իրենց դարիս են իրենց ինչ որ թղը այստեղ պետք է քննեն։ Բժիշկ Տարակչյանը 35 տարվա մասնագետ է, ավարտել է Երևանի բժշկականը։ Դեռ հալեպից բարեգործական բժշկական աշխատանքի մեծ փորձ ունի։ Առաջին օրերից նախաձեռնել է սիրիահայերի առաջնային բուժօգնությունը Երևանում։ Միայն շաբաթ և երկու շաբթի օրերին այստեղ աշխատում է 5 մասնագետ՝ թերապևտ, սրտաբան, մաշկաբան, մանկաբույժ և գինեկոլոգ։ Եթե լրացուցիչ հետազոտության կարիք է լինում, հիվանդներին ուղեգրում են մասնագիտացված բուժկենտրոններ և լաբորատորիաներ։ Ճիշտ է, հայերեն են խոսում, բայց տարբեր փարփարներով են խոսում, անհասկացողություն մգա, մեզ մոտ ավելի հեշտ է իրենց համար հասկանալը։ Սիրական ճգնաժամի սկզբից ի վեր, երբ հայրենիքը գրկաբաց ընդունեց սիրիահայերին, ավելի քան 20,000 մարդ է տեղափոխվել Հայաստան, նրանցից 18,000-ն արդեն ստացել է ՀՀ քաղաքացու անձնագիր, 1,800-ը կացության և միայն 100-ը փախստականի կարգավիճակ։ Հայաստանցիները բացեցին, ինչպես ասում են իրենց, դռները և սիրով ընդունեցին մեր հայրենակիցներին, 160 հոգի իրենց բնակարանի բանալիները բերեցին, տվեցին մեզ, և այսօր այդքան ընտանիք անվճար ապրում է հայաստանցիների բնակարաններում։ Հայաստանում սիրահայերին ավելի արագ ինտեգրելու առումով կարևոր էր երեխաներին տարբեր թաղամասի դպրոցներում տեղավորելը։ Աշխատող, կազմակերպված, համեստ, կարող, նրանք նոր մշակույթ բերեցին և մեր աշխատանքում, և մեր կենցաղում, և նաև նրանցից բան ունենք սովորելու։ Այսօր դեռ հրատապ են նրանց բնակարանային և զբաղվածության խնդիրները։ Եթե առանձին թաղամասի նոր հալեպի ծրագիրը մեծ ներդրում է պահանջում, ապա սիրահայերի փոքր բիզնես նախագծերին անմիջապես են արձագանքում։ 5-7 միլիոն դրամ գումար է տրվում բիզնես ծրագիրը իրականացնելու համար։ Այնուհետև բիզնես սկսողին մենք բոլոր հարցերում փորձում ենք օգտակար լինել։ Սիրիայում Հայաստանի դեսպան Արշակ Փոլադյանը տոներից ամիջապես հետո մեկնել է առաքելության վայր։ Հայկական դեսպանությունը և հուպատոսությունն աշխատում են ամբողջական կազմով։ Ըստ մեր տվյալների, ըստորվա դրությամբ ողջ Սիրիայում շարունակում են ապրել ավելի քան 30,000 գուցե մի քիչ ավելի նույնիսկ էլ։ Դեսպան Փոլադյանն ասում է, որ իրենք Սիրիայից դուրս եկող բոլոր հայերին խորհուրդ են տալիս որևէ այլ երկրում ապաստան խնդրելու փոխարեն ապրել հայրենիքում։ Եվ բժիշկ Դարակչյանը և տիկին Վարդիկն արդեն հաստատվել են հայրենիքում։ Սրտաբանի մի որդին էլ է Երևան տեղափոխվել, հոր գործն է շարունակում։ Իսկ տիկին Վարդիկի ամուսինը դեռ Հայաստան տեղափոխվելուց այնպես է կազմակերպել, որ հուշերից բացի ոչինչ չթողնեն Հալեպում։ Ամուսինը սրասիա բիժուտերիայի դեղ ըրաձե, իդալական բիժուներ, գվաճարե բարը ոսկի շուգան, յոնալ գերթանքո ինչպես որ ասում եմ, ոչմը սիրիա դզվեց, ուզում եմ երթալ իդ։ Ինձ ասում է, չէ, մորցիր, Սիրիա չի գա, նույնիսկ աղջիկս տղաս ասում են, չէ, մամա, ինչ համար Սիրիա։ Տիկին Վարդիկը հայրենիքում իրեն լավ է զգում, արտերկրում ապրող զավակների կարոտը չլինի, մնացած ամեն ինչն էլ ասում է մարդու համար է։ Բժիշկն էլ կատակում է, թորնիկ ունենա, սրտի խնդիրը կանցնի։